Ողջույն սիրելի հայրենակիցներ, ուղիղ եթերում Նոյան Տապանն է։ Եվ Նոյան Տապանի այսօրվա հյուրն է առաջատար տեխնոլոգիաների ձեռնարկությունների միության գործադիր տնօրեն պարոն Կարեն Վարդանյանը։ Բարև ձեզ, շնորհակալություն, որ այսօր մեզ հետ եք։ Եվ այսպես, պարոն Վարդանյան, ժամանակները փոխվել են, և այսօր փաստ է, որ կարելի է գնդակոծել որևէ օբյեկտ կամ տարածք առանց մարդու անմիջական ներկայության, հեռակառավարվող օդաչուների, անօդաչու սարքերի, դրոնների միջոցով։ Այլ կերպ ասած, տեղեկատվական տեխնոլոգիաները կամ բարձր տեխնոլոգիական, ավելի շուտ բարձր տեխնոլոգիական զենքի հետ գործ ունենք։ Այո, կարելի է այդպես ասել, որ այդպիսի դար է բացվել։ Մենք տեսանք, որ ապրիլյան պատերազմին հակառակորդը մեր նկատմամբ կիրառեց հիմնականում բարձր տեխնոլոգիական զենքեր, և մենք բավականաչափ զոհեր ունեցանք այդ առումով, և ապրիլից սկսած երևի դու գիտեք, որ միությունը մոբիլիզացիա հայտարարեց ինժեներների շրջանակում, և մեզ միացան մոտ 300 ինժեներներ մեր ոլորտից և մոտ 20 ընկերություն այդ սկզնական փուլում, ու վերջում երևի ավելի պրակտիկ մնաց երևի մի 50 հոգի ներգրաված ինժեներներից և երևի մի 10 ընկերություն, որոնք որ սկսեցին մշակել տարբեր ռազմարդյունաբերական ոլորտում նախագծեր բարձր տեխնոլոգիական ուղղությամբ։ Հիմնական ուղղությունները որոնք էին, հիմնականը դա հակառակորդի այդ ինքնակառավարվող զենքերի ուրեմն բանը, ինքնակառավարվող զենքերի պաշտպանությունը, երկրորդը մեր համապատասխան զինատեսակները այդ նույն ուղղությամբ, երրորդը զորքի կառավարման համակարգեր, գաղտնագրված կապ, դուք խրամատում էիք, ասում խրամատում զինվորի ինչ-որ գրի դրա հետ կապված ինչ-որ։ Հա, մի ուղությունը դա ավելի զինվորի կեսական խնդիրների լուծումը, և այլն այդ ուղություններն էր հիմնականում, հա, և այդ խումբը ոնց որ բաժանվեց, տարբեր ձեռնարկություններ սկսեցին համագործակցելով նաև պաշտպանության նախարարության հետ, հիմա գործում են, հա, իհարկե այդ տեմպերը մեզ բացարձակ չեն բավարարում, որովհետև իհարկե շատ բաներ ոնց որ մեր ուզածով ա գնում այն ուղությամբ, որը որ մենք 11 թվից անդադ ասում ենք, դա նախ ռազմարդյունաբերության անջատումն ա, բանակից այդ պրոցեսը գնում ա, որ ռազմարդյունաբերական պետական կոմիտեն ինքը առանձին լինի և անմիջապես ենթարկվի ոնց որ գլխավոր հրամանատարին, վարչապետին, այդ պրոցեսը գնում ա, բայց գնման մեթոդները, հա, մնացել են նույնը, այսինքն գիտահետազոտական և գիտելիք պարունակող զենքերի ստեղծման մեթոդները մնացել են նույնը, և դա շատ ա դանդաղացնում, այսինքն մենք եթե ուզում ենք, օրինակ բերեմ, հա, Իսրայելում միայն անօդաչու թռչող սարքերի տարբեր կոմպոնենտներ արտադրող, ամբողջական կամ տարբեր կոմպոնենտներ արտադրող ունեն 1000 ձեռնարկություն, 1000 ձեռնարկություն, մեր մոտ ընդհանրմենը բոլոր ոլորտները իրար հետ մոտավորապես 800 ձեռնարկություն ա, 700-800 ձեռնարկություն ա, այսինքն եթե մենք ուզում ենք ուրեմն համապատասխան բարձր տեխնոլոգիական զենքի արտադրության մեջ առաջատար լինենք, ապա մենք հարյուրավոր ձեռնարկություններ պետք ա ներգրավենք, իսկ այդ ներգրավելը համապատասխան մեխանիզմներն ա, որ այդ մեխանիզմներով պետք ա ներգրավել։ Հիմա մենք այս վերջերս մոտ երևի մոտ 2 շաբաթ առաջ հավաքվել էինք Աղվերանում, և մանրամասը քննարկեցինք, թե ինչպես պետք ա փոխել գնումների մեխանիզմը, որպեսզի համապատասխանաբար դա ավելի հեշտանա, ավելի պարզանա և ավելի շատ
ձեռնարկությունները ներգրավեն։ Դե հիմա ձեռնարկությունները որպեսզի ներգրավեն, գիտեք ոնց է, շատ ձեռնարկություններ ուզում են եւ քաղաքացիական ոլորտում աշխատեն եւ ռազմական ոլորտում, որը դժվար է, որտեղ որ դու ներգրավում ես քաղաքացիական ոլորտ, երբ որ ասենք պարտներոդ օրինակ իմանում է, որ դու նաեւ ռազմական ոլորտում ես, սկսում են ինչ որ ավելի վստահության բաները պակասել եւ այլն։ Դրա համար մեզ պետք է մեխանիզմներ, որ ռազմական ոլորտի խնդիրները մենք կարողանանք ապառազմականացնենք։ Հա, այսինքն չերևա, որ դա խոսքը գնում է ընդհանրենք, չգիտեմ, զենքի մասին, այլ խնդիրը ապառազմականացած լինի եւ ընկերությունը դա հանգիստ լուծի, եւ հետո այդ լուծումը արդեն զենք սարքող ձեռնարկությունը, որը ինտեգրատորը, այսինքն տարբեր տեխնոլոգիաներ բերում կպցնում է իրար, այդ ինտեգրատորը այդ լուծումը վերցնի, կպցնի այս լուծմանը, կպցնի այս լուծմանը, տանի փորձարկի եւ այլ եւ այլ եւ ներդնի ռազմաշնաբերության մեջ։ Ապա այսինքն մեզ պետք է լայնորեն այսպիսի մեխանիզմներ ստեղծել, որպեսզի մենք կարողանանք ավելի մեծ ցավալով մեր այսօրվա գիտելիքը, որը Հայաստանում կա, ընդ որում մի քանի ոլորտում դա համաշխարհային ամենաբարձր կարգի գիտելիքա, ինչ վերաբերում է ռադիո ալիքային տիրույթին, ինչ վերաբերում է միկրոէլեկտրոնիկային, ինչ վերաբերում է ռոբոտաշինությանը, ինքնագնաց բաներին, հա, եւ այս առումով մենք կարանք ասենք մեծ քանակությամբ ձեռնարկություններ ներգրավենք։ Հիմա բնականա դրա ֆինանսական խնդիրներն է պետ լուծել։ Ֆինանսական խնդիրները երկու ճանապարհ, երեք ճանապարհ, մեկը հենց ինքը բյուջեն է, որը պետք է նախահարցակ լինի, ոչ թե բանի սովորական բանը ոնց է, որ գնում ես ֆիննախ, ասում ես, այսիշ բանի համար գումար տվեք, փող չկա։ Հա, հիմա եթե այդ փող չկա մեթոդով մենք գնանք, ապա բնականա, որը որ միշտ եղել է, այսինքն պրոբլեմն ինչու՞ է եղել, պատվիրատուն ինքը անգրագետ է եղել ինժեներական իմաստով, բնական է, համապատասխան գիտելիք չունեցել։ Այս ընթացքում վերջի 20-ամյակում լիքը անիմաստ ծրագրեր է արվել, որտեղ ասենք մարդիկ խաբվել են, սխալ ծրագրեր են արել բանման, եւ ոնց որ բան են արել, դարել են ամեն ինչին, ասում են, այսինքն գնացեք պատրաստի բերեք, նոր մենք կառնենք։ Դե պատրաստի, որ մարդը ունենա զենք, այսօր աշխարհում զենք առնող ենքան կա, որ ոչ մի կարիք չկա, որ գան Հայաստանի Հանրապետությունին, ասեն մեր զենքը առեք, էլ եթե այսօր պատրաստի զենք ունենամ, ինձ բոլորն է կառնեն, Հնդկաստանից սկսած Աֆրիկայի ցանկացած երկիր։ Հա, դրա համար այսպես բան անջրպետ է ստեղծվել անհասկացողության։ Դրա համար մենք մի քանի ուղղություններով պետք է աշխատենք։ Նախ այսօրվա կարծում եմ սպաների պատրաստությունը բարձր տեխնոլոգիական զենքի առումով պետք է առանձին ծրագիր լինի, որ բոլոր ոլորտի սպաները ծանոթացվեն այսօրվա տեխնոլոգիական ձեռբերումներին իրենց ոլորտում, որպեսզի իրեն կարողանան, որպեսզի բանակը ինքը կարողանա որպես պատվիրատու հանդես գալ, որովհետև հիմա ինքը չի կարող պատվիրել, ինքը մանաթատ հին պատերազմն է կռվում, ասենք որպեսզի գլուխը շատ չցավացնի, ասում է ինձ սնարյատ տվեք, ենթադրենք, հա, ինձ արկ տվեք, հա, ես ուրեմն մենակ բանով եմ կռվելու, ասենք հրետանիով եմ կռվելու կամ ինչ-որ բանով, էլի։ Դրա համար այս առաջին խնդիրն է, երկրորդ խնդիրը, որ բանակում արդեն համապատասխան ինստիտուտ ստեղծվի գիտահեզական, որը որ այդ պատվերը ձևակերպում է, եւ այդ ինստիտուտը պետք է լինի եւ գլխավոր շտաբում, եւ ռազմաշնաբերության կոմիտեյում։ Ռազմաշնաբերության կոմիտեինը ավելի ոնց որ advanced, ավելի զարգացած պատկերացում ունեցող, թե աշխարհում ինչ նոր տեխնոլոգիաներ կան եւ ոնց կարելի է դա զենքի վերածել, և ի վերջապես պետք է այդ բանը լինի, կառույցը լինի, թե ոնց է այդ պատվերը գնում։ Օրինակ Միացյալ Նահանգներում կա երկու ծրագիր, մեկը կոչվում է SBIR, մեկը STTR, որոնք օրինակ NASA-ն են սպասարկում, էլի ռազմական ոլորտը չէ NASA-ն,
Հա, այնտեղ իրենք տարեկան մի քանի հազար խնդիրներ են հրապարակում եւ փոքր միջին ձեռնարկությունները կարող են դիմել այդ խնդիրները լուծելու։ Այդ խնդիրները, որ դիմում են լուծելու, այնտեղ առաջնային, հա, ենթադրենք մոտավորապես 50,000 դոլարի չափ տալիս են այդ ընկերություններին, մի քանի, ընդ որում մի թեմայով մի քանի ընկերությունների, ասում են գնացեք նմուշի նախագիծը բերեք, այսինքն պրոտոտիպի նախագիծը, դեռ պրոտոտիպը չէ։ Հա, մարդիկ գնում են, կոնցեպտներ են գրում այդ պրոտոտիպի, բերում են, ասենք էլի իրանցից, ասենք երկուսին ընտրում են, ամեն մեկին մոտ արապես եմ ասում, 1 միլիոնի չափ դոլարի չափ գումար են տալի, ասում են, դե ուրեմն այս գումարով դուք պրոտոտիպը սարքեք, փորձարկեք եւ արդեն փորձարկումների մեջ ցույց տվեք։ Հետո դրանից հետո իրանք էլի կողմնորոշում են, թե երբ որ դա էլ պատրաստ է, արդեն ավելի մեծ ընկերությունները, որոնք որ կարան զանգվածային պրոդուկցիա տան, ասենք Boeing-ը, չգիտեմ, McDonnell Douglas-ը եւ այլ եւ այլը, արդեն այդ ընկերությունները զանգվածային, ասենք դիցուք այդ նույն Իզելյան, ասենք այդ նույն նմուշը արդեն բազմացնում են։ Հիմա նմանատիպ մեխանիզմներ մենք ստեղծենք, որպեսզի մեր փոքր միջին ձեռնարկությունները, ստարտափները, բաները գան։ Ու ֆինանսավորման մյուս աղբյուրը դա համապատասխան հիմնադրամն է, որովհետև եւ Սփյուռքում են մարդիկ հետաքրված, եւ Հայաստանում շատ մարդիկ կուզենային իրենք ներդրում անեն ինչ որ հիմնադրամի մեջ, նաեւ բիզնես հիմունքներով, ոչ միայն բարեգործական, այլ նաեւ բիզնես հիմունքներով։ Մենք պետք է այդ երկու նախարարությունները ստեղծենք, եւ բարեգործական, եւ բիզնես հիմունքներով մարդիկ կարողանան ռազմամարտության մեջ ներդրում անեն։ Եվ երրորդ ճանապարհը դա զենքի արտահանումն է, եւ այստեղ մենք որոշակի առավելություն ունենք, քանի որ մենք կռվող երկիր ենք եւ կարող ենք այդ զենքը կռվի մեջ ցույց տալ, ռեալ պատերազմի մեջ ցույց տալ, որովհետեւ եթե դու զենքը ռեալ պատերազմի մեջ չես ցույց տալիս, ոչ ոք քեզնից զենք չի առնի։ Հա, այսինքն այդ զենքը պետք է անդադ մարդիկ գան, տեսնեն, որ դու հաջողությամբ դա կիրառում ես։ Հիմա այդ ամբողջ ենթակառուցվածքը պետք է սարքվի։ Խնդիրը այնա, որ այս ամեն ինչը շատ դանդաղ է գնում, ու իմ կարծիքը այնա, որ մենք ոնց որ հաղթելու հրաման չունենք։ Այդ է մեր հիմնական խնդիրը, հաղթանակի հրաման չունենալը, եւ կարծում եմ, որ այդ հրամանը պետք է լինի։ Նու այդ հրամանն էլ դե ինքը որոշակի ձևով պետք է հնչեցվի։ Հա, ես կարծում եմ, այդ հնչեցման ձևը դա վերամիավորված Հայաստանի վերահաստատումն է, այսինքն վերադարձ դեպի անկախության հռչակագիր, որը որ մենք 90 թվականի օգոստոսի 23-ին ընդունել ենք, եւ որում եւ վերամիավորված Հայաստանն է նշված, եւ ցեղասպանության խնդիրը, եւ անվտանգությունը, եւ օրենսդրական կարգավորումները եւ այլն, եւ սա պետքա դառնա այն մեխը, ըստ որի մենք այն ինդիկատորը, ըստ որին մենք նաեւ քաղաքական ուժերին պետքա գնահատենք, զատենք, կամ իշխանության աշխատանքը գնահատենք, այսինքն եթե իշխանությունը ասում է, որ մենք վերականգնում ենք, վերադառնում ենք անկախության հռչակագրին, որովհետև ինքը հիմնարար փաստաթուղթ է, եւ մեր 3 նախագահները դրանից հետո ամեն ինչ արել են, որ այդ փաստաթուղթը բռնաբարեն եւ ոչինչ չասնեն, ստիպել են, որ Ղարաբաղում հանրակրվելնի անկախության, Հայաստանից անջատվի, ստիպել են, որ Հայաստանը հանրակրվի, անի ՀԽՍՀ-ն անջատվի վերամիավորված Հայաստանից, եւ իհարկե որի համար 3-ն էլ տրիբունալի, ոչ թե դատի, այլ տրիբունալի տակտի գնան, որովհետեւ 3-ն էլ միաժամանակ եղել են գլխավոր հրամանատար, եւ սրանով նաեւ սա հիմա վերաբերում է ներկայիս իշխանություններին, թե ինչքան ոնց են իրանք վերաբերում անկախության հռչակագրին, այսինքն իշխանով են իրանք ինչի շուրջ են իրանք ժողովրդին կոնսոլիդացնում, հա։ Հիմա այդ հրամանը շատ կարևոր է, հաղթելու հրամանը, որպեսզի հնարավորինս շատ ուժեր, որոնք որ քնած են այսօր հասարակության մեջ, իրենք արտանան եւ միավորվեն, որովհետեւ շուկան, բարձր տեխնոլոգիական միջազգային շուկան այնքան
պահանջարկ ունի, այնքան պահանջարկ ունի, որ մարդը առանց մտածելու իր անվտանգության մասին ինքը հանգիստ կարա այդ շուկայում շատ բարձր վարձատրվի, գումար աշխատի եւ այլն, եւ բացարձակ չնայի Հայաստանի ռազմարդյունաբերության ուղղությամբ, ինքը դրանից որպես բիզնես ոչինչ չի դուժի, որովհետեւ ինքը պայմանագիրը կնքում է, ասենք, Արևմտյան ընկերության հետ, հստակ ժամկետներով ստանում է իր վճարումը, ինքը գիտի, որ ՊՆ-ի հետ կնքում է, կարող է մի տարի այդ գումարը չստանա եւ այլն, այսինքն ՊՆ-ի մեջի այդ ամբողջ եւ ռազմաշնաբերության մեջի ամբողջ այդ ընթացակարգերը, դրանք պետք է դառնան ցիվիլ ընթացակարգեր, այսինքն պայմանագիրը կնքեցիր 15-ին տիստանաս փողը, 15-ին ստացար, այսօրը տիանես փորձարկում, այսօրը արեցիր, հիմա մեր մոտ բանա, այսպես, չգիտեմ, վատ բառը չասեմ, շատ շիլաշփոթա եւ այս հավելնելու հա հավության մակարդակով պատերազմելը շատ դժվար է եւ հույս ունեմ, որ այդ փոփոխությունները հիմա հնարավորինս արագ կգնան, հասարակությունը ամբողջ ուշադրությունը կարևոր բաներից անկարևորների վրա է, այսինքն մենք անվտանգության ոլորտում ոչ իման չենք նայում որպես հասարակություն, ինչա կատարվում, ոնց է կատարվում, հա բանակը փոխանակ բովանդակային աշխատի աշխատումա PR-ի վրա, ցույց են տալի, նախարարը գնաց տեղ, նախարարը գնաց ընդեղ, էցի սեղանի ընդեղ, եւ հասարակության ուշադրությունն էլ, այսինքն տարբեր թեմաների մեջ շեղված, հա ու բանա, այսինքն ռեալ ֆոկուս չկա, ֆոկուսը երկու ֆոկուս պիտի լինի, մեկը անվտանգությունը երկրի, երկրորդը տնտեսական զարգացումը, որը բերելու է սոցիալական խնդիրների լուծման, հիմա այս երկուսը պետք է միավորել, որովհետև զին ռազմաշնաբերությունը դա նաև տնտեսություն է, ընդ որում շատ թանկ տնտեսություն է, թանկ վաճառվող տնտեսություն է, հիմա այս խնդիրները պետք է միավորվել եւ լուծել։ Ես 15 րոպե մոտ չընդհատեցի ձեզ, որովհետև այն, ինչ դուք ասում եք, խտացրած, այնքան վաղուցվանից եք դուք այս ամենի մեջ, եւ այնքան վաղուց եք դուք այս ամենով այսպես ապրում, մտածում, որ հնարավորություն տվեցի բոլոր հարցերը, որ հնարավոր էր ես տայի, դուք ինքներդ եւ տվեցիք եւ պատասխանեցիք, այնուամենայնիվ եկեք փորձենք արձանագրել, սա իսկապես նոր չեք ասում, սա նորություն չի, այն ինչ դուք ասում եք, վաղուցված էր, իսկապես ապրած եւ ձեր փորձն է։ Որ փուլում ենք այսօր գտնվում պետության հետ երկխոսության հարցում, որ փուլում ենք գտնվում պետությունից, դուք ասեցիք պետական պատվեր մենք չենք կարող ստանալ, որովհետեւ սպասում են պատրաստի արտադրանք, արդյոք չկա այս պահին պետական պատվեր։ Չկա, մենք մեր ձեռնարկություններն ենք, որոնք աշխատում են։ Ներկայացրեք, որ ինչ է այնուամենայնիվ այս փուլում, ուր եք հասել պետության հետ համագործակցության մեջ։ Դե գիտեք ոնց, ասենք այդ ինչ որ զինատեսակները, դա երևի հարցը ավելի ռապկի նախագահային կամ պաշտպանության նախարարին ուղված, որովհետև ասենք որոշակի, երբ որ մենք ուղություններն ենք նախանշում, մենք էլ ասում ենք, բայց արդեն երբ որ կոնկրետ գործիքներ են, արդեն պետք է իրենք ասեն, որովհետև որոշակի պետական գաղտնիք է պարունակում, ես ուղղակի ասում եմ, որ դրա ծավալը, ահա, կա, բայց ծավալն է քիչ, ծավալը ֆանտաստիկ ցածր է, այսինքն աններելի ցածր է, ընդ որում ես պետք է ասեմ, որ նոր զենքերը նաև ենթադրում են նոր մարդ, նոր զինվոր, գրագետ զինվոր եւ այլն, եւ մեկ էլ զինվորների վերապատրաստման հարցին անդրադարձեք, հա, ու ես էլ պետք է զուգահեռ արվի, որը որ էլի չի արվում, մենք բազմիցս խնդրել ենք, որ մեզ մի հատ առանձին զորամաս բանեն, տրամադրեն, որպեսզի մենք այնտեղ եւ նոր զինատեսակները եւ նոր զինվորին, հա, իրար հետ ոնց որ սովորեցնենք եւ համապատասխան հետագայում այդ մարդիկ գնան այլ զորամասեր, այնտեղ այդ փոփոխությունները սկսի, հա, պետք է հասկանալ, որ բանակը ինքը իրեն չի փոխվելու, եւ այստեղ գցե սփյուռքի մեր
գործընկերներն էլ անելիք ունեն, այսինքն պետք է ստեղծվեն հասարակական կառույցներ, որոնք որ բանակի վրա ազդեցություն ունեն, զուտ իրենց պրոֆեսիոնալ, որովհետև ես օրինակ զինվորական մարդ չեմ, ես ասենք որպես քաղաքացի կարամ խոսեմ կամ ասոցիացիայի ղեկավար, իսկ եթե լինեն կառույցներ, որոնք կազմված են նախկին զինվորականներից, այլ երկրներում ծառայած, զինվորական փորձ ունեցող, ռազմաշնաբերական, զինվորական դիվանագիտական փորձ, հետախուզական փորձ եւ այլն, եւ ունենանք այդպիսի հասարակական կազմակերպությունները, որոնք ուշի ուշով հետևում են բանակին։ Այսինքն ոչ թե մենք բանակին հետևենք ինչ որ իրադարձություններով, հա, ընդ ավարիա եղավ, ընդեղ էս եղավ, ընդեղ մարդ սպանեցին, բան արեցին, որը որ էմոցիոնալ դաշտն է փակում, բայց ինքը գործնական դաշտը չի փակում, ոչ մեկ չի ասում, բա ինչ անենք, որ չմահանա, բա ինչ անենք, որ ավտոն շուրջ չգա, բա ինչ անենք, որ եւ այլն, էլ այդ բա ինչ անենքը պետք է ասեն պրոֆեսիոնալ զինվորականների կառույցները, որոնք հասարակական բնույթ են կրում, բայց իրենք ուշ-ուշով հետևում են բանակին եւ ամեն ինչի վրա արձագանքում են, նախնարանք շատ կապեր ունեն բանակի մեջ, իրենք են դուրս եկած բանակից, այսինքն նրանց ինֆորմացիան միշտ թարմ է, իրենք գիտեն ինչ է կատարվում եւ իրենց ոնց որ ճնշումը բանակի վրա փոփոխության առումով կամ համագործակցությունը բանակի հետ, ինքը միշտ թարմ է, դրա համար այդպիսի կառույցներ պետք է ստեղծեն, որպեսզի մենք կարողանանք ռազմաշնաբերությունը եւ բանակի հատվածը փոխել։ Մենք ինքներս տենց ենք աշխատում, մենք ինքներս կառույց ենք 80 ընկերություններից կազմված, որոնցից մի մասը ռազմաշնաբերության ավերության մեջ է, մենք շահագրգիռ ենք, մենք տեխնոլոգիական մասով աշխատում ենք, այդ ճնշումը գործադրում ենք, բայց էլ եմ ասում, մենակ տեխնոլոգիական հատվածը չի, դու պետք է եւ զինվորին փոխես, եւ հրամանատարին փոխես, եւ բանակի ղեկավարությանը փոխես, ինչի՞ չէ, գլխավոր հրամանատարին փոխ, ինքը մտավոր պետք է փոխվի, ինքը իրան զգա գլխավոր հրամանատար, ինքը իրան զգա ազգի հայր, հա, այդ գաղափարը ացինացի էլի, այսինքն ազգի հայրերի գաղափար կա, նույն Միացյալ Նահանգներում գիտեք որ սահմանադրությունը ընդունվում էր, այդ մարդիկ համարվում են ազգի հայրեր, մինչև հիմա համարվում են, հիմա էլ նույնն է, այսինքն երկրի ղեկավարությունը պետք է զգա ազգի հայր, ոչ թե քաղաքական ուժ, ոչ թե հեղափոխական, ոչ թե չգիտեմ ինչ, այլ ազգի հայր, այսինքն հայրական պատասխանություն կրի այդ երկրի ամեն ինչի համար, այդ թվում ավետարանց։ Փոխվելու է, համենայն դեպս նոր ընտրությունների են գնում։ Միշտ ասել են եւ նախկին իշխանությունները եւ այս նոր իշխանությունները բոլոր ասում են, որ ՏՏ ոլորտը ամենաբարձրակարգն է, պետք է ուշադրություն դարձնել, աջակցություն։ Այդ աջակցությունը տեսել եք, տեսնում եք եւ կարծում եք, որ կլինի այդ աջակցություն, ինչ ձևով, դա ինչի արտոնություններ են, ինչ ձևով եք պատկերացնում կամ ինչ եք տեսել մինչ այժմ։ Ինքը հնավոճ է, էլի, այսինքն երբ որ մենք ասում ենք բարձր տեխնոլոգիաները առաջատար ոլորտը, մենք արդեն 20 տարի ուշացել ենք, այսինքն այդ նախադասությունը, հա, մենք ասել ենք 2000 թվականին կառավարության արձանագրային որոշմամբ դա ֆիքսվել է, հա, բայց ինքը մենակ է ասելը, ինքը արդեն բանից դուս եկած է օրակարգից, որտեղ այսօր սաղ աշխարհը, ամբողջ աշխարհում, Աֆրիկայի ցանկացած երկիր, մտեք Կենիա, հարցրեք ձեր գերակայությունը, որնա կասեմ բարձր տեխնոլոգիական ոլորտը, մտեք Եթիոպիա, ասեք ձեր գերակայությունը, որնա կասեմ բարձր տեխնոլոգիական երկու ոլորտը, այսինքն դրանով դու չես տարբերվում եւ քո քաղաքականություն չի տարբերվում, իրական գերակայությունը առաջանում է, երբ որ դու սկսում ես բարձր տեխնոլոգիան ինչի համար կիրառել, որպեսզի քո ժողովուրդը լավ ապրի, որպեսզի քո ժողովուրդը լավ կրթություն ունենա, որպեսզի դու ավելի պաշտպանված լինես եւ այլ եւ այլ, այսինքն ինքը բաղդադվում է շատ խնդիրների վրա, էլի, եւ դու արդեն պետքա շատ հստակ նշես, որ ես դպրոցում կրթական համակարգս հիմնում եմ ասենք բնագիտական գիտելիքների վրա եւ հմտություններ եմ տալի, որը որ ասենք դպրոց ավարտելուն պես երեխան կարողանա տեխնոլոգիական ոլորտում աշխատի, եթե համալսարանա գնում, նա պետքա գիտահեզական աշխատանքներով զբաղվի, որ մենք հետ չմնանք, որովհետեւ եթե մենք գիտություն չունենք,
մենք ըլնում ենք նոր ոճի բանվորներ։ Հա, եթե դու գիտությամ չես զբաղվում, առաջ եթե կար բանվոր, որը գործարանում էր աշխատում, հիմա էլ բանվոր ես, որը որ համակարգչի մոտ ես աշխատում։ Իսկ ուղղակի քո հմտություններն ես օգտագործում, բայց նոր գիտելիք չես մտցնում։ Դրա համար նոր գիտելիքի ստեղծման այդ մեխանիզմների մասին է խոսքը։ Նոր գիտելիքները ստեղծվեց, ուրեմն այդ նոր գիտելիքների շուկայացման մեխանիզմների մասին, աշխարհին հրամցնելու։ Աշխարհի հրամցնելու խնդիրը եկա, ուրեմն դու պետք է ասես, ով ես, որ դու հրամցնում ես Հայաստանը, why Armenia, ինչու Հայաստան, ինչի պետք է ես Հայաստանից առնեմ։ Դիմացինդ Արմենիա, որ լսում ա, ասում ա Ալբենիա, Ռոմենիա, թե ինչ, հա, ու դու պետք է ապացուցես, որ չէ, աղբյուր ջան, ես 5000 տարվա գիտելիքի ստեղծման երկիր եմ, 70 տարի խորհրդային միության ժամանակակից զենքի ստեղծման փորձ ունեցող երկիրն եմ, եւ այլ եւ այլ, էլի, հա։ Էտելը տենց, այսինքն վերջը, այսինքն այս ամբողջ նույն պաշտպանության համակարգում, ասում ենք բարձր տեխնոլոգիական գերակայությունը նշանակում է զենքի 80%-ը, 90%-ը պիտի բարձր տեխնոլոգիական լինի, կառավարումը բանակի պիտի բարձր տեխնոլոգիական լինի, զենքի վաճառքում մենք բարձր տեխնոլոգիական կոմպոնենտը պիտի վաճառենք որպես ամենա բան, որը ավելի շատ գումար է ներառում մեկ միավորի մեջ եւ այլն, եւ ավելի շատ գիտելիք, այսինքն այդ բարձր տեխնոլոգիաները բան առաջնահերթություն են, արդեն ինքը հնացած թեզա, բայց հիմիկվա կառավարության, ասենք շարժը նայելով, մենք տեսնում ենք, որ ոնց որ այդ թեզան կալվում է, ուղղակի մենք դժգոհենք ժամանակից, ժամանակացույցից, որ ամեն ինչ ավելի արագ դի արվի, մենք մեր համագումարի ժամանակ վերջերս վարչապետին ներկայացրեցին երկրի մոդեռնիզացիայի կոնցեպցիա, որ անկախ, որ պետք է այն նախարարությունները, որոնք այդ մոդեռնիզացիայի հետ կապված են եւ այդ շղթաները սպասարկում են մոդեռնիզացիայի, պետք է առանձին խմբի մեջ լինեն եւ մի անընդհատ վարչապետի բանի տակ ուշադրության եւ մասնակցությամբ, մասնավորապես պետք է այս տրանսպորտի կապի եւ IT նախարարությունը, բնականա ինքը նոնսենս է, եւ չնայած նախարարը շատ պրոֆեսիոնալ է մեր ոլորտում, բայց պետք է առանձնացնել բարձր տեխնոլոգիաների եւ ինովացիաների նախարարություն ունենալ։ Մեկ, երկրորդ, այդ խմբի մեջ պետք է լինի այդ նախարարությունը, կրթության նախարարությունը, պաշտպանության նախարարությունը, ռազմաշնաբերական կոմիտեն, պետ անվտանգությունը, ազգային ԱԻՆ-ը, այսինքն բոլոր այն մասերը, որտեղ կիրառվում է, օգտագործվում է, ստեղծվում է բարձր տեխնոլոգիական արժեք, իդեմս մարդու, զենքի, արտադրանքի օգտագործվում է, այն բոլոր այն կառույցները, որոնք ապահովում են ընթացքը, որովհետև նույն պետ անվտանգությունը, գիտեք, խորհրդային միության ժամանակ եւ Միացյալ Նահանգների հատուկ ծառայությունները եւ սովետական, նրանք զբաղված էին տեխնոլոգիական, այսպես ասած, գողությամբ, որպեսզի ասենք, բան, իր տեխնոլոգիական ոլորտը հնարավորինս շուտ ստանա ինֆորմացիա աշխարհում ինչ է կատարվում եւ ժամանակ չծախսի, դրա վրա աշխատի, հա, մի քայլ էլ առաջ անի, հա, այսինքն այդ խնդիրը մենք չենք լուծում, նույն ասենք մենք գտնվում ենք տրանսպորտային եւ գիտեք հիմա շատ սանկցիաներ կան, բաներ կան եւ այլն, մենք պետք է կարողանանք կոմպոնենտները ստանանք, մենք ինքներս կոմպոնենտ չենք արտադրում, խորհրդային միության ժամանակ մենք արտադրում ենք կոմպոնենտները, այսինքն տրանզիստորներից, չգիտեմ, կոնտրոլերները, բաները, ամեն ինչը մենք ինքներս արտադրում ենք, հիմա հնարավոր չէ այդ արտադրությունը նորից Հայաստանում արագ վերականգնել, հա, ինչ որ մասերը նաեւս հիմնականն է, պետք է առնենք, իսկ ոնց անենք, որ այդ գնելու մեխանիզմները արագ լինեն եւ անվտանգ, այդտեղ պետք է հատուկ ծառայությունները օգնեն, համապատասխան կառույցներ ստեղծելով, չգիտեմ, դեսպանատները օգնեն եւ այլ եւ այլ, այսինքն այս սա ստրուկտուրան
Այսինքն պետք է երկիրը մոդեռնիզացիայի մոդեռնիզացնելու որոշակի խումբ լինի պետական մարմիններից հավաքված եւ մասնավորի մասնակցությամբ, ասենք օրինակ տեխնոլոգիական ասոցիացիաները պետք է մասնակցեն այդ խմբին եւ այլն, հա, որոնք իրար հետ համագործակցելով այդ երկրի մոդեռնիզացիայի խնդիրը լուծեն։ Բոլոր դեպքերում կադրերի պակաս մենք այսօր չունենք, դուք պատրաստում եք նաև կադրեր, թե ունենք։ Ես հարցերը տամ, հումքի պակաս ունենք, թե չունենք, եւ գաղափարների պակաս ունենք, թե չունենք։ Կադրեր, հումք եւ կադրերն ու գաղափարները դա նույն բանն է։ Այսինքն երիտասարդին դու ոնց ես դա սիրակում, ինքը դա ազատ է մտածողությունը, հա, իրան ինչքանով ես դու բանում, էլի կաղապարում։ Մեր դպրոցը ստեղծված է, որ երեխեքին կաղապարի։ Նույն այդ մանուկ տարիքից, չգիտեմ, եկեղեցու պատմություն եւ այլ բան, այսպես բաները, որը որ իմ կարծիքով երեխան ինքը պետքա որոշի հասուն տարիքում, այսինքն 16, 17, 18 տարեկանում իր հարաբերությունները Աստծու հետ, բայց երբ որ գալիս են քեզ առաջի դասին անում, ասում են՝ «Վայ Սուրբ Մարիամ, չգիտեմ Եսյանեյան», մարդուն կաղապարում ես դու։ Դու չես թողում իր այդ ֆանտազիաները զարգանա, դրա համար այդ ֆանտազիաների զարգացումը, այսինքն ինչ ես դու սովորացնում, շատ կարևոր է։ Քո պատմությունը ինչքանով է հպարտություն տալիս եւ տալիս երեխային, որ իր հայրերը լուրջ ձեռբերումներ են ունեցել, ոչ թե պատմություն տալիս ես բան լոպազանալու համար, այլ դու ցույց ես տալի, որ քո պապերն ու հայրերը ձեռբերումներ են ունեցել, հա, նայրիտ են սարքել, Մերգելան են սարքել, Հայելեկտրոն են սարքել, ինչով են դրդված եղել, որ սարքել են, ինչի Իոսիֆյանը իր գործը Մոսկվայում թողած, եկել է Հայաստանում ամբողջ էլեկտրոտեխնիկայի հսկայական ոլորտը դրել, որի շնորհիվ այսօր Երևանի շենքերը կանգուն են, որտեղ դու ապրում ես, ինչի Նայիրիտը սարքեցին, ինչի Սևան Ռազդան Կասկադը սարքեցին, չէ՞ որ ադրբեջանցիները ուզում էին Սևանի ջուրը տանեին, որտեղ բան բամբակ աճեցնեին, խոսքով կրթական քաղաքականության, այսինքն այս ամբողջ կրթությունը, բան, այս ամենը շատ կարևոր է, որպեսզի մենք այդ կադրերին, կադրերը ճիշտ լինեն, իրենք մրցունակ լինեն, իրենք ուզենան առաջինը լինեն, իրենք պետք է իմանան, որ իրենց հայրերը առաջինն են եղել, իրենք հայրերի հետ պետք է համատվեն, Միքայելը առաջան են, իսկ եթե մենք իրենց հայրերին ներկայացնում ենք որպես սովետի մնացուկներ, չգիտեմ ինչ, ինչ որ ապուշբաներ ենք ասում, այս երեխեքը ասում են՝ դե լավ, ապուշբան է եղել սովետը, այսինքն չեն հասկանում, որ այն ժամանակ Հայաստանը ռազմական արդյունաբերության, խորհրդային միության ռազմական արդյունաբերության 1/3-ը ստեղծվել է Հայաստանում, ընդ որում նախագծվել եւ ստեղծվել է, մոտավորապես 40%-ը ստեղծվել է համարյա թե Ուկրաինայում, օրինակ, էլի, այսինքն դու պետք է իմանաս դու ինչ ես արել, բայց մենք եղել ենք Ուկրաինայից 20 անգամ, հա, 15 անգամ փոքր երկիր, հա, այս եւ այդքան բեռ ենք մեր վրա տարել, այդ հայրերն են տարել, չէ՞, հա, հիմա երիտասարդությունը դա պիտի հասկանա, որ ինքը ամբիցիան ավելի մեծ է, ինքը ասի ես իմ հայրերից Միքայել պետք է ավելանան, իսկ երբ որ դու իր հայրերին նսեմացնում ես, ասես դա դե սովետեր, չգիտեմ ինչ էր բան, ես կոմենկոմ, հա, ինքը էլ քայլը չի անում, ինքը յոլա գնալու ճանապարհով է, ինքը ասում է լավ, դե մի երկու տող կոդ գրեմ, այսքան փող ստանամ, մի հատ իպոտեկա, մի հատ քշած Opel առնեմ, ինձ լավ է, բավարար է, հա, այսինքն այդ ամբիցիան պետք է լինի, նաև այդ ամբիցիան պետք է գումարվի երկիրը պաշտպանելու ցանկություն, այսինքն քո գիտելիքները պետք է միշտ ավելի շատ լինի, քան ստե հակառակորդի օգտագործած այդ զենքի գիտելիքները, որտեղ դու կարանաս հաղթես, միշտ պաշտպանվես կամ հաղթես։ Այսինքն հանգած ամբիցիաների դեպքում գաղափարներն էլ չեն գալիս։ Իհարկե, եթե դու համաշխարհային պատկերացումներ չունես, դու գաղափարը չես կարա ծանես, դու կարաս քո վադապրոդի կրանը սարքես, բայց դու չես կարա սիստեմ սարքես ջրամատակարման համաշխարհային կարգի, էլի, ասենց ասեմ, համացան համար էլի։
Հիմա վերադառնում ենք էլի, փորձում ենք այդ երկու բլոկը կպցնել իրար, ռազմած ցուրամբերությունը, ինչու չենք կարող ամզարգացնենք, չունենք նաև կադրեր, բացի պետական աջակցությունից։ Չէ, կադրերը… Չունենք կադրեր, չունենք երևակայություն, չունենք գաղափարներ, չունենք առաջարկներ, ինչ չունենք։ Չենք ասում, չունենք։ Ինչ չունենք։ Ամեն ինչ ունենք, քիչ է։ Ամեն ինչ ունենք, գաղափարներ ունենք, կադրեր ունենք, ամեն ինչ ունենք, քիչ է։ Դանդաղա, քիչ է, դրայվ չկա, այսինքն դուխը քիչ է, փոքր է։ Երկրի հայրենաճանաչությունը փոքր է։ Եթե դու հայրենիքը չես ճանաչում, չես սիրում, եթե չես սիրում, քո մոտ իդեաներ չեն առաջանում այդ հայրենիքը պաշտպանելու, այդ հայրենիքը զարգացնելու, դու մնում ես եսի մեջ, քիչ չի քեզ մամայի բալը են սարքե դաստիարակության ընթացքում, մենք հիմնականում որպես մամայի բալա ենք դուրս գալիս, մի հատ էլ այդ եսասիրությունը դրսից է ներմուծվում, այսինքն կոլեկտիվները քանդվում են հատուկ, որպեսզի դու կոլեկտիվ գործողություններ չանես, եթե կոլեկտիվ գործողություն չանես, մեծ պրոյեկտներ դուրս չեն գալիս, ֆինանսական մեծ հոսքեր դուրս չեն գալիս եւ այլ եւ այլ, դու մնում ես եսի մեջ, հա եսի համար էլ գործ կա, ասենք ժամանակակից բանվոր դասակարգ ծրագրավորող, դիր ծրագրավորի։ Բարի, պարոն Վարդանյան, եկեք ես մի փոքրիկ գովազդային ընդմիջում հայտարարեմ, մնացեք մեզ հետ, մենք դեռ շատ հարցեր ունենք պարոն Վարդանյանի հետ խոսելու եւ լսելու պարոն Վարդանյանին գովազդի եթերում։ Սիրելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, շարունակում ենք զրուցել պարոն Կարեն Վարդանյանի հետ, առաջատար տեխնոլոգիաների ձեռնարկությունների միության գործադիր տնօրենի։ Պարոն Վարդանյան, դուք ասացիք իհարկե, որ ձեր միությունը միության անդամակցում է 80-ից ավելի ոլորտի ընկերություն, և ձեր վերջին տարեկան համագումարին դուք բավականին շատ հարցեր եք քննարկել և նախանշել եք ձեր ռազմավարությունը, որպեսզի ես էլի ձեզ չընդհատեմ, ես հարցերը այսպես դնեմ, կետերը, համենայն դեպս հիշեցնեմ այն կետերը, որոնք մտնում են ձեր ռազմավարական պլանի մեջ, և դուք արդեն ներկայացրեք կետ առ կետ։ Կրթություն և աշխատուժի ձևավորում, դրա մասին թեթև ասեցիք, բայց ես կուզեի ավելի կոնկրետ ինչ եք անում այդ ուղղությամբ, կրթություն աշխատուժի ձևավորում, հայկական ՏՏ բրենդի ստեղծում, Why Armenia, Հայաստանը որպես բարձր տեխնոլոգիական երկիր բրենդի առաջխաղացումը, պետությունը որպես պատվիրատու, ևս այս հարցին անդրադարձանք, բայց եթե ինչ-որ բան այս ուղղությամբ դուք անում եք, կասեք, ռազմարդյունաբերություն, շահերի պաշտպանություն, ինձ հետաքրքիր է այս կետը ինչ է, ինչպես եք դուք շահերի պաշտպանություն իրականացնում, դե և ինչ է պարունակում այս կետը ձեր ռազմավարության մեջ, և այսքանը դեռ, հետո եթե ժամանակ մնաց, կշարունակեմ կետերը։ Ես երևի սկսեմ շահերի պաշտպանությունից, որովհետև ինքը միությունը ինչի համար է ստեղծված, ինքը ստեղծված է իր անդամների և ոլորտի շահերի պաշտպանության համար, այս սա այն միավորն է, որը որ մենք հետևողականորեն խնդրում ենք, աղաչում ենք, չգիտեմ ինչ ենք անում, որ մեր մյուս ոլորտները, և հաջողում է, կամաց-կամաց այդ գնում է, բայց էլի շատ քիչ և շատ դանդաղ, հա, դա պետության հիմքն է, այսինքն եթե դուք նայեք, օրինակ Գերմանիայում 60%-ը բնակչության շաբաթական 5 ժամ ծախսում են իրենց շահերը պաշտպանելու համար, երբ որ մենք ասում ենք իրենց շահերը պաշտպանելու համար, մարդիկ շատ ժամանակ չեն հասկանում այդ ինչի մասին, այսինքն ինչ-որ մարդը համարում է իր կյանքում կարևոր, հա, դա կարող է լինի, ասենք այս մարդը իր շահերը պաշտպանի որպես ասենք տաքսու վարորդ և միանա տաքսու ասոցիացիայի մեջ, հա, տաքսի աշխատողների ասոցիացիայի մեջ, ինքը իր շահերը կարա դիտարկի պրոֆեսիոնալ գործում ժուրնալիստների ասոցիացիայի մեջ, ժուրնալիստների շահերը պաշտպանի, ինքը կարող է կատու սիրող լինի և գնա հավաքվի կատու սիրողների, ասենք միություն ստեղծի, որը թափառական կատուներին հավաքում է, կերակրում է, մշակում է եւ այլ եւ այլ, եւ այս, երբ որ մարդիկ այդ հավաքվում են, շատ կարևոր է եւ մշտական կա դիսկուսիա այդ թեմայի, որտեղ որի շուրջ իրենք հավաքում են, նախատեղ սուտն է դուրս գալիս, այսինքն երբ որ դու պարբերաբար հավաքվում ես, ատես սուտասանները, գործչանողները եւ այլ եւ այլ, իրենք բացահայտում են
դուս են գալիս եւ մնում են այն մարդիկ, որոնք իսկապես այդ գործին նվիրված են, եւ եթե այդ մարդիկ կարում են ճիշտ կազմակերպեն իրենց գործը, այսինքն հավաքագրեն այդ իրենց խնդիրները, վերև ուղարկեն, այսինքն ճնշեն պետության վրա կամ համագործակցելով պետության հետ այդ խնդիրները լուծեն, ապա այդ ոլորտը սկսում է զարգանալ։ Եվ դա շատ սերտորեն կապված է նաև քաղաքական իրավիճակի հետ, ասենք նույն Գերմանիայում, ենթադրենք օրինակ հեծանիվ արտադրողների միությունը, ասենք ինքը մտնում է մեքենաշինարարների միության մեջ, մեքենաշինարարների միությունն էլ հսկայական մի հատ կառույց է, ասենք մի քանի միլիոն աշխատակից կա, գալիս է ընտրությունների ժամանակը, իրանք իրենց խնդիրները հավաքագրել են, որովհետև հեծանիվների ասոցիացիայի մեջ մտել է հեծանիվի օրինակ շխտան արտադրող ընկերությունների միությունը, հեծանիվի ռաման արտադրող ընկերությունների միությունը, իրանք սենց այդ ամբողջ ինֆորմացիան մեքենաշինարարները ավակել են ավտոարտադրողներից, չգիտեմ, սարքավորում արտադրողներից, եւ այդ հավաքագրած թղթով իրենք գնում են քաղաքական կուսակցությունների մոտ, ենթադրենք քրիստոնյա դեմոկրատների մոտ, գնում են, ցույց են տալիս, ասում են, եղբայր, ուրեմն այս խնդիրները, եթե դու նոր պարլամենտում լուծես, մենք քեզ ձայն կտանք։ Քրիստոնյա դեմոկրատներն էլ ասում են, դե անցյալ անգամ էլ բերեցիք, տեսակ, որ մենք ձեր խնդիրները բարձրացեցինք, հա, ասում են, տեսանք, բայց եկեք համապատասխան փաստաթուղթը ստորագրենք։ Իրենք նստում են, այդ խնդիրները քննարկում են երկուստեք, հա, համաձայնություն են ձեռք բերում, որից հետո մեքենաշինարարները իրենց այդ ամբողջ խողովակներով իրենց բոլոր անդամներին ասում են, ժողովուրդ, այսիշ կուսակցությունը, ընդհանրապես քրիստոնյա դեմոկրատները, մեր բոլոր խնդիրները այս, ասենք, 5 տարվա մեջ, որ իրանք ընտրվել են, իրանք կլուծեն։ Հա, այդ ժամանակ, ուրեմն, իրանք համապատասխան ձեները գնում է, մեծ մասը գնում է նույն քրիստոնյա դեմոկրատ։ Տենց աշխատում է ռեալ պետական համակարգը, ցավոք սրտի մեր մոտ այդպես չի, քանի որ մենք ներքևի այդ հատվածը, միությունները, ակումբները, համատիրությունները եւ այլ, այդ ամեն ինչը չունենք եւ չենք էլ ուզում ստեղծենք առանձնապես։ Խոսքը վերաբերում է բնակության 98%-ին, ու մի տոկոսին չի վերաբերում, ասենք ենթադրենք մի տոկոս, բայց այդ մի տոկոսն է կազմակերպած, եթե կազմակերպեն 90%-ին ինքը կտանի, էլի։ Ապա անպատասխան քաղաքական համակարգ չի ստեղծում, այսինքն կուսակցությունը մարդը ստեղծում է, որ քաղաքականությամբ զբաղվի, ներքևից պատվիրատու չկա, հա, ինքը ստիպված գնում է միտինգային, հա, ինքը ինչ ճար ունի, կամ պիտի գնա միտինգային ժողովրդավարության, կամ ուրեմն դրսի ուժերի ֆինանսավորման, կամ օլիգարխների ֆինանսավորման, կամ ինչ-որ մաֆիայի ֆինանսավորման, հա, եւ քաղաքական համակարգը շատ արագ միտինգայինը, քանի որ մարելու տենդենց ունի, այսինքն ինքը բարձանում է, հետո մարում է, հետո էլի բարձանում, էլի մարում է, չէ, հա, երբ որ դա մարում է, պարզվում է, որ քո ամբողջ քաղաքական համակարգը օտարների ձեռքում է, ու դու էլ զարմանում ես, արա, ասում ես, էսի ձևի մարդիկ են, հողը ծախեցին, էսի ծախին, էնի ծախեցին, բայց իրական մեղքը մեր վրա է, իրականում մեղքը մեր վրա է, որովհետև մենք համապատասխան կառույցներ չենք ստեղծել, որ անդադ կառավարությանը եւ սնենք եւ ճշենք, որովհետև այդ քաղաքական կառույցները փողը ոչ թե պետք է ստանա, ասենք, օլիգարխից, այլ պետք է ստանա, ասենք, այդ նույն մեքենաշինարարների միությունը, պետք է իր միջոցներից ֆինանսավորի իր քաղաքական կուսակցությունները, որովհետև ինքը պատվեր է տվել, չէ, ասել է, այս կետերը արեք, բայց այդ կետերը համար, անելու համար այդ մարդը իրավաբան պիտի վարձի, չգիտեմ, քարտուղար պիտի վարձի, չգիտեմ, այդ տնտեսագետ պիտի վարձի, տնօրեն, չգիտեմ, սիստեմ, ինստիտուտ պիտի ստեղծի, հիմա այդ ինստիտուտով է ֆինանսավորելու, քաղաքական ուժը որ դա պիտի ֆինանսավորի, ինքը իրա երկրից պիտի ստանա, այդ երկիրը որն է, այդ երկիրը այդ մեջ իր երկիրի մերսի կառույցներն են, այսինքն սիստեման տես պետք է աշխատի, ոչ թե դրսից ֆինանսավորվի, հա, բանը, այլ ներսից, հա, այսինքն մեր ամբողջ այս քաղաքական համակարգը մենք պետք է 180 աստիճան շուրթ տանք, այսինքն այսօրվա վիճակը դա դրսից ֆինանսավորվում է, դա հիմա եթե դուք տենց ռազմավարության կետ եք դրել, չէ, հիմա մեր կառույցը դա նույն ձևի շահեր, ես ինչի նկարագրեցի, ինչ բանա շահեր պաշտպանելը, որ մենք շահեր պաշտպանող կազմակերպություն ենք, մենք պաշտպանում ենք
տեխնոլոգիական ոլորտի շահերը եւ տեխնոլոգիական ընկերությունների մեր անդամների շահերը։ Հա, հիմա այդ շահերի պաշտպանությունը ինքը տարբեր ինքն է շի, որ ինքը տարբեր ոլորտներում կան շահեր։ Մենք շահեր ունենք կրթությունում, մենք շահեր ունենք Հայաստանը դրսում ներկայացնելու, մենք շահեր ունենք ռազմաշնաբերությունը, մենք շահեր ունենք պետությունը որպես տեխնոլոգիական ոլորտի պատվիրատու, մենք շահեր ունենք բիզնես զարգացման մեջ։ Հիմա այդ ամեն մի ոլորտի շահերը մենք որոշակի ծրագրեր ունենք ԱՄՄ-ի վերաբերյալ, որտեղ մի մասը մենք ենք անում, մի մասն էլ պահանջում ենք, որպեսզի պետությունը անի։ Հա, պահանջում ենք որպես ընտրողներ, որտեղ մենք հարկ վճարող ենք, մոտարապես ոլորտը վճարում է մոտարապես 3-400 միլիոն դոլար հարկ, դա կազմում է հնայի, հա, 6%-ը մոտարապես, հա, ընդհանուր ոլորտի բանը, շրջանառությունը, հնայի մոտ 6%-ն է կազմում, եւ համապատասխան մենք պահանջում ենք, ասում ենք, եղբայր, մենք քանի որ հնայի ստեղծողներն ենք, ուրեմն համապատասխան պետք է այս խնդիրները լուծել, որ մենք ավելի մեծ մասնակցենք։ Խնդիրի լուծում եք պետությունից սպասում, թե միայն գումար, փող։ Չէ, չորս խնդիրները գումարը չի, պետությունը դա ենթակառուցվածք է։ Ինչ խնդիրներ եք դնում պետության առջև։ Դա կրթությունն է նախ, կրթությունը երկու հատվածում ենք հիմա, 3 հատված ունի, մեկը լվոր անհույս է, լվոր չենք տեսնում ոնց կարելի լուծել, դա բարձագույն կրթությունն է, այսինքն այսօրվա բարձագույն կրթությունը պրոբլեմա ոչ միայն Հայաստանում, այլև ամբողջ աշխարհում, այսինքն զուտ որպես գիտելիքի կրթություն ինքը անիմաստ է դարձել, որովհետև գիտելիքը լցված է ինտերնետում, ինչքան ուզում ես վերցրու։ Անվճար, վճարովի, այսինքն ինքը թանկ չի եւ այլ եւ այլ։ Ահա, բայց խնդիրը գիտելիքի մեջ չի, խնդիրը նոր գիտելիք ստեղծելու մեջ է։ Այսինքն բարձագույն հաստատությունը պետք է դառնա գիտահետազոտական կրթական հաստատություն եւ անընդհատ գիտական արժեք տա եւ խնդիր լուծումների, խնդրի լուծման հմտություն տա երիտասարդին։ Հա, որովհետև այն հմտությունները, որը պետք է օրինակ ծրագրավորման համար, ասենք նախնական հմտությունները, հա, մաթեմատիկան չդիտարկենք բարձագույն, ցույց նախնական դիտել, դա կարելի է դբրոցում էլ տալ։ Հա, մենք հիմա ասենք 14 տարեկան երեխա ունենք, ասենք Թալինի շրջանում, որը իր սեփական ձեռնարկությունը ունի վիրտուալ իրականության ոլորտում, դրական cash flow-ով, այսինքն դրական ֆինանսական արդյունքով։ Հա, ինքը 14 տարեկան է, նույն ձևի երեխա ունենք, տենց չգիտեմ, Սիսիանում, Լորիում, Գավաբանում, Գեղարքունիքում եւ այլ, այսինքն երիտասարդները շատ արագ են սովորում այդ նախնական հմտությունները տեխնոլոգիական, բայց եթե դու ուզում ես բարձագույն արժեք ստեղծես, դու պետք է գիտազական Այդ երեխաները ձեր սիստեմով են ուսում անցել։ Հա, մենք այդ Արմատ լաբորատորիայի բանն է, հատվածն է, այդ մեր կրթական մասին։ Այսինքն դուք մոդելը ունեք այն կրթական։ Մոդելը ունենք, փորձարկած ունենք, ստուգած ունենք, որովհետև Grand Orton համաշխարհային ընկերությունը գնահատել այդ ծրագիրը։ Ըստ Grand Orton-ի այդ լաբորատորիայի կյանքի ընթացքում դբրոց մեկ դբրոցական լաբորատորիայի ինքը մոտարապես գեներացնում է իր արդյունքը, հա, իր այդ երեխեքը, որոնք տեղով անցել են, դարձել են մասնագետ եւ այլն, 10 տարվա մեջ կգեներացնի մոտարապես 500 000 դոլար հարկեր։ Հա, եւ բայց ծախսը այդ լաբորատորիան դնելու եւ այդ աշխատավարձը տալու մասերը մոտարապես ավելի քիչ է, քան 50 000-ը։ Այսինքն մեկին 10 տարվա մեջ դու արդյունք ես ստանում, որը որ զենքի առևտրում կա տենց արդյունք, նարկոտիկում կա, չգիտեմ, այսինքն մենակ հանցավոր բիզնեսում կա, մեկ է կրթության մեջ կա տենց արդյունք։ Ահա հիմա մենք կառավարության հետ խոսում ենք, ասում ենք Ժողովուրդ ջան, եկեք այդ քանի որ արդեն փորձարկված է, եկեք բոլոր դպրոցներում դնենք, ի՞նչն է մեզ խանգարում։ Այսինքն որը կբերի նրան, որ նախ ոլորտը Երևանից դուրս կգա, այսինքն և կտարածվի Հայաստանը, որովհետև Երևանը դա ի վերջո սահմանամերձ քաղաք է եւ վտանգված է պատերազմի ժամանակ, եւ եթե հանկարծ Երևանի վրա մի երկու հատ կրակեն, ամբողջ բիզնեսը կարող է Երևանից մի շաբաթվա մեջ հայտնվի Դուբայում։
Հա, ասենք ինչա պետք, ասենք ընդհանրապես 20,000 մարդու համար 70 ինքնաթիռա պետք։ Այդ 70 ինքնաթիռը օրական 10 ինքնաթիռով էլի մի շաբաթ անում։ Հա, դրա համար որտեղ իրանք գնան համակարգիչը կմիացնեն ցանցին, օֆիսը մի օրվա մեջ կվարձեն եւ կաշխատեն։ Տան ջան, դուք նախանշել եք, որ ծրագրել եք Հայաստանի բոլոր դպրոցներում հիմնել այդ ձեր ասած ինժեներական Արմատ լաբորատորիաներն, հա։ Այո, ուր եք հասել։ Մենք հիմա 230-ը ունենք, մինչև տարվա վերջ 30-ն էլ կանենք, մի 10 հատնեք օպտիմիզացնենք, ասենք ընդ էլ լաբորատորիաներ ունենք, որոնք որ նո բնական է, կա որ շատ լավ են աշխատում, կա որ վատ են աշխատում, ինքը քանի որ մարդկային գործոնի շատ կախված է, լաբորատորիայի հիմնական հաջողությունը կապված է խմբակավարից, եթե խմբակավարը ամուսնանում է, դեկրետա գնում, չգիտեմ, էսեն են, դրա համար ասենք դու անդադ, այդ մենք ռոտացիա ենք անում, փոխում ենք նոր խմբակավարներ։ Այսինքն մենք sense մեծ խնդիր ենք դնում, ասում ենք ռազմ արդյունաբերություն մենք պետք է զարգացնենք եւ այլն, եւ դուք սկսում եք ամենացածր ուղագից կադրերի պատրաստումից եւ ամեն կադրերի վրա։ Այսօր աշխարհը դա տաղանդի, փնտրտուքի, ամբողջ աշխարհը քննարկում է, թե ոնց տաղանդը գտնի եւ ոնց գործածի տաղանդը։ Հիմա մենք գտել ենք ձևը, մենք գտել ենք ձևը, հաջողությունները կա, արդյունքները կա, միջազգային ճանաչումը կա, Բրազիլիայում այս ծրագիրը ստացավ Բրազիլիայի համաշխարհային IT կոնգրեսի ժամանակ, այս ծրագիրը ստացավ 3 տարի առաջ, ստացավ լավագույն ծրագիր կայուն զարգացման համար։ Հա, հիմա խնդիրը հետ է, մյուս խնդիրը ունենք ծրագիր, որը կոչվում է իրական դպրոց, դա 15-18 տարեկանների համար է, էլի տեխնոլոգիական ուղղության երիտասարդների, եւ ինքը ոնց է, ինքը պատկերացեք մի շենք, որտեղ երկրորդ հարկում ձեռնարկությունն է, առաջի հարկում երեխեքը սովորում են, ձեռնարկության աշխատակիցները իջնում են, դաս են տալի, երեխեքը վարձանում են այդ հմտությունները, կիրառում են, ու սենց ինքը learning by doing սխեման է, այսինքն սովորել աշխատելով, աշխատել սովորելով, հա, եւ շատ արագ 15-ից 18 տարեկան երեխաները արդեն դուրս են գալի շատ բարձր պատրաստության աշխատանքով, մենք դրան գումարել ենք, դա հիմնականում մեր ինստիգեյթ ընկերության նախաձեռնությունն է, իհարկե տարբեր կոնսորցիում ունենք իրական դպրոցի տարբեր այլ ընկերություններ, որոնք օգնում են, եւ երիտասարդները օրինակ այնտեղ ոչ մի հատ սեղան, աթոռ, այսպես պատրաստի չկա, երեխաները հենց առաջի կուրսից իրենք իրենց աթոռներն են սարքում, իրենց սեղաններն են սարքում, բայց որպես սեղան սարքես դու պետք է գնես, չես հա, որպես գնես դու պետք է մտնես գնելու հարաբերությունների մեջ, այսինքն դա արդեն մարքեթինգ է, դու պետք է գինք ցես, դու այսինքն երեխան արդեն մի անգամից սովորում է, որ ինքը իր սարքած աթոռը պետք է ավելի լավը լինի եւ այլ եւ այլ, եւ դա նաեւ դառնում է արտադրանք, որ իրենք նաեւ վաճառում են եւ սնում են այդ իրական դպրոցը, իրենց քնապարկերը, իրենց ասենք պալատկաները եւ այլն, դպրոցը սկսվում է հենց առաջի օրը, սեպտեմբերի 1-ին, ոչ թե սպիտակ բաներով ուրեմն դուս են գալիս, բան սեպտեմբերի 1, այլ ուսապարկերը ուսերին, ուրեմն մի հատ մարշ բրասոք դեպի քարվաճար, այնտեղ նրանք անցնում են ողջ մնալու արվեստի պատրաստակամությունը, պատրաստությունը, եւ նախընկերանում են, այսինքն նախ ստեղծում են կոլեկտիվ այդ անհատական մամայի բալաներից, դու պետք է ստեղծես կոլեկտիվ տղամարդկանց կամ կանանց, ոչ թե կամ եւ կանանց կոլեկտիվ, հա, որոնք հետագայում եւ իր այդ սովորելու են եւ իր այդ արդյունքը ստեղծելու եւ այլ եւ այլ։ Ես ընդհատեմ ձեզ, ասեմ, որ մի գաղտնիկ, իմ կրտսեր աղջիկս այդտեղ է սովորում, եւ ես ամենուր շատ ինձ հետաքրքիր է, առաջին տարին է սովորում եւ ես տեսնում եմ, թե ինքը ինչպես է փոխվում, հա, եւ իր այսպես ինչպես է մտածում, սկսել է ուրիշ ձևով մտածել, սկսել է ուրիշ ձևով, եւ ամենակարևորը շատ հետաքրքիր է,
այդ դպրոցում ազգային արժեքների մեծ ճանաչողության մեծ ուշադրություն են դարձնում, թե ինչպիսի կադրեր կպատրաստվեն այդ դպրոցում, մենք հույս ունենք, որ այո, նոր տիպի դպրոց է, նոր տիպի ծրագիր է, ես դեռ չեմ կարող ասել լավ է թե վատ, որովհետև արդյունքը չեմ տեսել, ես երեխայի ոգևորությունը համենայն։ Մի բան կարևոր է, որ իրենք շփվում են Հայաստանի լավագույն, լավագույն հայերն են ընդդեմ տալի, ասենց ասեմ, դասավանդում և կազմակերպում, մենակ այդ, որ իրանք 15-ից 18 տարեկան հասակում շփվում են, գիտելիքը չեմ ասում, հմտությունները չեմ ասում, մենակ, որ իրանք շփվում են լավագույն հայերի հետ, հա, օրինակ Գինոսյան Գագիկը պարա, չէ, դասավանդում, Վարդանը Վովան իրենց այդ ողջ մնալու արվեստի դպրոցում նրան սովորացնում, շատ հետաքրքիր ծրագիր է համենայն դեպս, Վահագ Պողոսյանը իրենց մնում է տեսնել, թե վերջում ինչպիսի մասնագետ դուրս կգա, ամեն ինչ նորմալ կլինի, ես համոզված եմ, որ երեխաները փայլուն ապագա են ունենալու, և իրենք այդ են լիդերշիպն է, որ այսօր ստեղծվում է Հայաստանի ապագայի համար։ Բոլոր դեպքերում արդեն մեզ մեկ վարկյան է մնացել, ամփոփելով այս ամենը, ես նորից փաստորեն վերահաստատում եմ, երևի կամ ձեզ պետք է հարցնեմ, հիմքը դպրոցն է, երեխան է, կադրն է, նրա մտածելակերպը, հիմքը մարդն է, էլի, հա, ձեր ասած, այն դուխի պակասը, որը կա, այդ դուխը երեխաների մեջի, ամեն ինչի պակասը, դուխի պակասը, եսի ավելցուկը, կոլեկտիվիզմի պակասը, կոլաբորացիայի պակասը, եւ դա նոր տիպի դպրոցի այսպես մոդել եք դուք առաջարկել, որը արդեն գործարկել եք, հա, որովհետեւ նայեք միջազգային այսօրվա, հա, նեոլիբերալ այդ քաղաքականություն ինքը պահանջում է, որ դու ոչնչացնես դպրոց, որ դու մարդու ստրուկտուրաները ոչնչացնես, ինքը դառնա անհատ, պայմանական, իրան համոզես, որ ինքը անհատ է, չնայած ինքը անհատ չէ, ինքը դառնա ոչխար, հա, ու այդ ոչխարներին շատ ասնես, դրա համար կրթությունը ոչնչացնում են, այդ համասեռամոլություն, էս, այդ ամեն ինչը դրա համար է արվում, հիմա որ դու պետք է դրան զուգահեռ, այն ինչ որ դու ուզում ես, այդ սարքես, հիմա եթե դու այդի չսարքես, քո երեխեքը կորեն։ Բայց ես որքան գիտեմ, պետական ոչ թե աջակցություն, այլ պետական սեկտորի մեջ է մտնում այդ դպրոցը, դա մասնավոր դպրոց չէ, ճիշտ է։ Չէ, ինքը մասնավոր է, իր ֆինանսավորմամբ մասնավոր է։ Ինքը ուղղակի պետական ճանաչողություն, հա։ Այո, պետությունը համենայն դիպլոմ ունի, բայց ինքը ֆինանսապես պետությունը ոչ մի կոպեկը չի ծախսում, ինքը անվճար է, և հիմնական գումարը կամ իրանք երեխաներն են աշխատում, և ինքը դպրոցը տարբեր ընկերություններ, որոնք շահագրգռված են նման կադրերով, իրենք այդ գումարը տալիս են։ Շնորհակալություն, պարոն Վարդանյան, իհարկե հարցերը շատ էին, այդ ձեզ ռազմավարության կետերը ես թվարկեցի, դեռ գուցե մենք ձեզ հետ այս թեմայով շարունակենք մեր հաղորդումներից մեկը, նվիրենք ձեր ռազմավարությանը, բոլոր դեպքերում շատ հետաքրքիր էր ձեզ լսել, որովհետև երևի թե այդպես ներկայացնել ոլորտը, ինչպես դուք, երևի դա միայն դուք պետք է անեիք, որի համար ես շնորհակալ եմ, որ այսօր մեզ հետ էիք, որ կիսվեցիք ձեր գիտելիքներով։ Ձեր հեռուստատեսի տողներ, այսպիսով հաղորդումը ավարտվում է, մնացեք բարով, ձեզ հետ էր Գրանե Առաքելյանը, ցտեսություն։